Նա միշտ երազում էր դառնալ հաղորդավարուհի, սակայն ճակատագիրը մեկ այլ ուղի ընտրեց նրա համար։ Նա հաճախ լռում է, չի խոսում իր խնդիրների մասին, կայացնում է սեփական որոշումները, միայնակ, սակայն կգա մի պահ, և նա մեքենայի կառավարման ղեկը կհանձնի նրան, ով արժանի կլինի։ Իմ հյուրն այսօր Շուշաննա Թովմասյանը։ Բարի երեկո Շուշաննա, բարի երեկո լուսավոր մարդ Սպիտակ անկյունում։ Բարի երեկո, շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Շուշաննա ջան, կուզեի, որ գնանք հետ դեպի քո մանկություն։ Քո ընտանիքում արվեստագետներ չկան։ Եվ կարելի ասել, ես գիտեմ, որ դու անգամ քեզ դերասանուհու կարգավիճակում էլ չես տեսել, բայց արի ու տես, որ ճանապարհը և կյանքը քեզ բերեց ու հասցրեց այնտեղ, որտեղ ես։ Ինչպիսի բալիկ ես եղել դու փոքր ժամանակ։ Իսկ գիտես, երբ որ նայում եմ քեզ, այդ մանկությունը դեռ կա աչքերիդ մեջ։ Որի համար ես ուրախ եմ։ Իրոք դա ինձ համար շատ կարևոր է, չկորցնել մանկական տպավորությունները, հուշերը ու տեսակը մանկական։ Ինչպեսին երեխա եմ եղել, դժվարանում բնորոշել, ինձ միշտ հետաքրքիր է եղել, երբ ինձ եմ բնորոշել, բայց հանգիստ, անմիջական, անկեղծ, շատ ակտիվ չեմ եղել։ Դու ծնվել ես Ծաղկաձորում, հետո ընտանիքիդ հետ միասին տեղափոխվել ես Մոսկվա, որտեղ դպրոց ես գնացել, հետո եկել ես Երևան, դժվար չի եղել անընդհատ միջավայրը փոխել ու ամեն անգամ հաստատվել մի նոր կետում։ Երևի թե այդ շրջանում ոչ, փոքր եմ եղել, երևի թե այդքանը չեմ գիտակցել։ Չնայած այդ տեղափոխությունները երկար չեն տևել ու շատ հպանցիկ են անցել, կարելի ասել, երբ արդեն տեղափոխվեցինք Երևան, այդտեղ արդեն կարելի ասել գործողություններ ծավալել, ինչ-որ աշխատանք, զբաղմունք, միջավայր, այդտեղից նոր սկսվեց այդ ամեն ինչը։ Որոնք են եղել այդ քո զբաղմունքները, դու եղել ես այն երեխաներից, որ գոնե փորձել է իրեն, չգիտեմ, երգել, վերցրել է սանրը, կանգնել է հայելու առաջ։ Այո, հետաքրքիր այն եղել, որ ես միշտ կարողացել եմ ինքնուրույն ինձ համար միջավայր ստեղծել և ինքնուրույն ժամերով մենակով խաղալ։ Ինձ դրա համար պետք չեն եղել ոչ առանձնապես խաղալիքներ, ոչ ուրիշ այլ երեխաներ, ես ինքս հարց ու պատասխանի միջոցով այդ խաղը ապահովում էի։ Եվ ժամերով կարող է սենյակից դուրս չգայ, և մարդիկ մտածին, լավ, այդքան ժամանակ սենյակում միայն է, ինչ է անում։ Իրականում նույն այդ սանրը ես վերցնում է և հաղորդավարություն է անում, ինչ-որ բան է պատմում, հարց ու պատասխան է անում, հարցազրույց է անում։ Դու քեզ տեսնում էիր հաղորդավարուհու կերպարը։ Շուտ այո։ Ինչպես ստացվեց, որ հայտնվեցիր կաստինգ դպրոցում, եթե չեմ սխալվում, ու այդտեղից սկսվեց ամեն ինչ։ Դերասանությունը ինձ համար ևս հետաքրքիր մի մասնագիտություն է եղել, բայց երբեք չեմ պատկերացրել, որ ես այնտեղ կներկայանամ որպես պրոֆեսիոնալ դերասանուհի, ձգտեմ, կատալոգործվեմ և այլն և այլն։ Ուղղակի կյանքը իրենը թերևս արեց, որովհետև ինձ ընտրեցին, քանի որ ես համապատասխանում եմ տվյալ կերպարին, ես մասնակցեցի հետաքրքրության համար, բայց այն դարձավ ճակատագրական։ Ես հիմա արդեն վստահ կարող եմ ասել, որ դա ինձ համար ընդամենը կերպար չէր, դա ինչ-որ մի ուրիշ բան էր, որի պատասխանը երևի ես ինչ-որ ժամանակ հետո կստանամ։ Դու 9 տարեկան ես եղել, երբ կորցրել ես հորդ, և ստացվում է այնպես, որ հերոսուհին ու մարմնավորել ես, կարծես նույն ճակատագիրն ունի։ Պարադոքս է, շատ հետաքրքիր էր ստացվել ու մտավախություն կար ինձ ունողի կողմից, որ գուցե չմարմնավորեմ հենց այդպիսի կերպարով ունի նման ճակատագիր, գուցե ես ինչ-որ ապրումներ ունենեմ դրանից, բայց պարզ աստու ես կարողացել եմ դա տարանջատեմ նկարահանման հրապարակում, դա էլեններ իր խնդիրներով, իր ճակատագրով, իսկ ես ընդամենը շատ ընդհանուր բան ունեի։ Կապվածությունը քո մոր հետ ինչպիսին է, ով է նա քեզ համար, մայր, ընկերուհի, ավագ-քույր։ Մայր, ընկերուհի չէ, միշտ չեմ հասկացել ու չեմ կարողացել մամային ընդունել որպես ընկերուհի, մայր ինձ համար մնում է ուղղակի մայր, այդքանը, ինչ-որ սահման կա։
Իսկ մտերմությունը? Նորմալ, ես շատ ոչ ոքի դերևս չեմ բացվում, չեմ այդքան նվիրվում, դա մարդկային տեսակ է, ես դեպքում կարևոր չին, դա մայրն է, ընկերուհին, թե որևիցե մեկը, ես ունեմ սահման. Պաշտպանողական, ինչ-որ մի երևույթ է դա? Չգիտեմ, պաշտպանողական թե ոչ, բայց միշտ է եղել. Եթե պաշտպանողական լիներ, գուցե ես պատասխանը իմանայի եւ մտածեի, որ ինչ որ դեպքից հետո է այդպես եղել, բայց դա եղել է միշտ։ Ընկերուհիներ ունես? Իհարկե։ Իսկ նրանց համար դժվար չէ ըստ քեզ լինել մեկի հետ, ով միշտ այսպես սահման է դնում եւ ինչ որ մի պատնեշ ունի։ Դա չի զգացվում, դա ես գիտեմ միայն։ Ես իրականում նվիրվում եմ, անկեղծ եմ, պատրաստակամ եմ, բայց այդ սահմանը ես եմ սահմանագծել, որը գրեթե չի երևում։ Մայրը դեմ էր քո դերասանության հետ կապված որոշմանը, չէ՞։ Ընդհանրապես չէր պատկերացնում, որովհետև ես երբեք դա չեմ ուզեցել, երբեք դա չեմ պատկերացրել, դա երազանք չի եղել։ Ընդհանրապես լավ, դու հիմա այս ամեն ինչի մեջ ես, արդյոք դու կարողանաս այդ ամեն ինչը կատարել։ Քեզ ուրիշները պատկերացնում են որպես դերասանուհի, բայց բոլորի համար դա մի քիչ արտառոց երևույթ էր։ Հաղորդավարուհի պատրաստ էին ինձ տեսնել, բայց դերասանուհի ոչ։ Իսկ դու ունեիր երազանք լինել հաղորդավարուհի։ Ճանապարհը քեզ տարավ լիովին այլ կողմով։ Դու հրաժարվեցիր քո երազանքից, թե գուցե մի օր։ Չէ, չհրաժարվեցի, ես ավելի մի տեսակ ժամանակակից կերպով մտածեցի, որ ես դա կարողանամ զուգահեռանել։ Քանի որ շատերս հիմա զբաղվում ենք մի քանի մասնագիտություններով, ես հետ չեմ կանգնել այդ երազանքից եւ գուցե մի օր։ Քո կերպարը Էլենի կերպարը, որը դու մարմնավորում էիր, կարծես նույնացվել էր հանդիսատեսի հեռուստադիտողի կողմից քեզ հետ։ Եվ նման դեպքերում, երբ որ բավականին երկար ժամանակ դու կարծում վստահ եմ մարդիկ փողոցում էլ քեզ տեսնելիս չէին ասում, «Վայ Շուշաննան», ասում էին, «Վայ Էլենը»։ Եվ նման դեպքում, երբ սերիալը նման դիտողականություն ունի, դու դառնում ես մարդկանց ընտանիքի անդամը, մի մասը։ Ինչն էր, որ դու քո տարեկիցների, նրանց, ովքեր դիտում էին քեզ, ինչ, որն էր քո ասելիքը այս դեպքում։ Ես անում էի այն, ինչ հանձնարարված էր ինձ, ինչ որ պահանջվում էր կերպարից, բայց ինչ էլ ես մարմնավորեմ, ինչ էլ որ ես խաղամ, ես ինձնից ինչ-որ մի բան դնում եմ։ Իսկ իմ ասելիքը ընդամենը դա լինել օրինակելի, ինչքան էլ դեկուս բացասական խաղաս, ինչքան էլ դրական խաղաս, ինչ-որ մի բան, որը լավը կպրոպագանդի, կապ չունի, ու դա ես չեմ անում կոնկրետ ինչ-որ գործողությունների շնորհիվ, դա ինչ-որ աուրայի տեսակ է։ Էլենից հետո տմփեսայում կատակերգություն, ինչպես կատարեցիր այդ անցումը եւ որն է ավելի քոնը։ Անցումը շատ հետաքրքիր էր եւ ես ուզում էի նմանատիպ մի անցում, որպեսզի տարբերությունը զգացվեր, չնայած ինչքան էլ դա հումորային է, ինչքան էլ գրեթե տարբեր Անուշիկն ու Էլենը տարբեր են, միևնույնն է, այնտեղ կա երկուսի մեջ Շուշաննա։ Ես դա չգիտեմ արդեն, գիտակցաբար եմ անում, թե ես դա այդպես ստացվում է, թե դա պետք է լինի, բայց ես դա ուզում եմ, իզնից ինչ-որ մի բան ուզում եմ, որ լինի իմ կերպարների մեջ, որովհետև ես այդպես նոր համարում եմ, որ ես ինչ-որ մի բան արեցի, ես մենակ չխաղացի, որ ուղակի կգնա էֆիր, մարդիկ կտեսնեն ու կանցնի կգնա, ինչ-որ մի հետք ես սիրում եմ իմ գործողությունների մեջ անել։ Դու ասացիր, որ ուզում ես լինել օրինակելի, իսկ ով է քեզ համար այն մարդը, ով օրինակելի է քեզ համար, այսինքն ում դու հետևում ես, ում խորհուրդ քեզ համար կարևոր է, ում ասածը կարող ես միանշանակ կերպով ընդունել եւ ընկալել։ Չկա այդպիսի մեկը։ Գուցե ես հիմա ասեի, դա իմ մայրն է կամ նմանատիպ մի բան, բայց ոչ, ես յուրաքանչյուր իրավիճակում գտնում եմ իմ ճշմարտությունը։ Միանշանակ մեկը, ով միշտ ինձ համար ճիշտը չէ, որովհետև բոլորս կարող ենք սխալվել, նույնիսկ այն մարդը, որ ունի տարիների փորձ ու գուցե շատ բան գիտի կյանքից։ Խորհուրդ հարցնում ես ինչ-որ մեկից։ Այո, խորհուրդ հարցնում եմ, շատ դեպքերում նույնիսկ չեմ հասցնում հարցնել, ինձ այդ խորհուրդները տրվում են, բայց վերջնական որոշմանը ես գալիս եմ ինքս։
ես պետք է հասկանամ ինչ եմ ուզում, ես պետք է հասկանամ ինչքանով եմ ուզում։ Կողքի խորհուրդները դա հաճելի է, ես լսում եմ, գուցե պետք կան, բայց ես ինքս պետք է այդ որոշմանը գամ, ինքս։ Դժվար չի, երբ որ այդ ամբողջ, թեկուս թե քո կյանքի հետ կապված որոշումները, երբ որ կայացնում ես մենակ, անընդհատ մենակ, դու որոշում ես կայացնում։ Բայց սա քո ընտրությունն է, դու ես այդպես որոշել, որ այդպես պիտի լինի, բայց միևնույն ժամանակ դա դժվար է։ Դժվար է, բայց իմ դեպքում ընդհանուր շատերի համար գուցե դա դժվար է, ուրիշները գուցե խորհրդի կարիք ունեն, տեսակետների տարբերության կարիք ունեն, բայց այսպես ես ավելի ճիշտ եմ որոշման գալիս, ես դրանում համոզվել եմ։ Եղել են դեպքեր, երբ ես փորձել եմ լսել, բայց դա այնքան ճշգրիտ ու ճիշտ չի եղել, ինչքան որ ես ինքս եմ անում։ Ես այլ կերպ եմ վերլուծում այն խնդիրը կամ այն առաջադրանքը, որը դրված է իմ առջև, ու ավելի անաչառ եմ վերաբերվում, քան եթե ես պատմեմ իմ խնդիրը կամ այն ինչ որ ես պետք է լուծեմ, եւ կողքից մարդիկ ասեն խորհուրդներ, որ իրենք այդպես կարծում են, իրենք այդպես կանեին, բայց իրականում չէ, որ այդ գործողությունը պետք է կատարեմ ես, իսկ ամբողջ պատմությունը, որպես այդպես ճշմարիտ, տիրապետում եմ միայն ես։ Մենակ հաճախ ես մնում։ Ես կարող եմ մասայի մեջ էլ միայնակ լինել, ինձ պետք չի ընդհանուր տենց սենյակում մենակ մնալ կամ ինչ-որ տարածության մեջ։ Ինչպես ես կարողանում քեզ այդպես փակել բոլորից ու նստել։ Ես պարփակված չեմ իրականում, ուղղակի չեմ ասում պարփակված, բայց դες ասացիր, ես կարող եմ մենակ լինել նաև մասայի մեջ։ Եթե ես մտածելու բան ունեմ, ինձ ոչ աղմուկը, ոչ մարդաշատ վայրերը, ոչինչ չի կարող հանգարել։ Դու բավականին ամփորձ ես եկել հեռուստատեսություն, կարող ենք, չէ, այսպես ասել։ Ո՞վ է այն մարդը, ով քեզ միշտ օգնում է գոնե այս հարցում, որտեվ կարծում եմ այս դեպքում պետք է խորհուրդ հարցնել եւ տեսնել ինչը, ինչպես արեցիր, ճիշտ արեցիր, թե չէ, եւ արդյոք դու շարունակում ես ինքդ քեզ վրա անընդհատ աշխատել որպես դերասանուհի։ Այդ առումով ես բախտավոր մարդ եմ, քանի որ իրոք առիթ եմ ունեցել աշխատել այնպիսի դերասաների հետ, ովքեր իրենց գործում վարպետ են, իրենց շնորհիվ, իրենց խորհուրդների շնորհիվ, այն մարդկանց, ում հետ ես անմիջական կապ ունեմ եւ աշխատում ենք միասին։ Իսկ ինչ վերաբերում է երկե պարբերաբար ինքս ինձ վրա աշխատելուն, դա միշտ կլինի եւ այդպես կա եւ դա ճիշտ է, միշտ անելիք կա։ Ինձ հետաքրքիր է, կյանքում քո դերասանական հմտությունները օգտագործում ես։ Չէ, որովհետև ես հոգնում եմ նկարահանման հրապարակում, դրանից դուրս դա ինձ պետք չէ, ինձ պետք չէ այնտեղի գրիմը, երբ որ ես այնտեղից դուրս եմ գալիս, ինձ ոչ պետք է այդ կերպարը, ոչ գրիմը, ես ուզում եմ լինել ազատ, ես ուզում եմ լինել ինչ-որտեղ մերկ այդ ամեն ինչից, դա ինձ հոգնեցնում է, դրանից դուրս ես չեմ ուզում։ Քո հերոսուհին ունեցավ կյանքի շատ հետաքրքիր ու լավ ավարտ, հա, այդ դժվարություններից անցավ եւ այլն, գտավ իր սիրուն։ Դու ձգտում ես դրան, թե գտել ես արդեն։ Սեր։ Չէ, չեմ գտել, բայց ձգտում եմ։ Իսկ ինչ ես կարծում, դու պիտի գտնես, թե այն քեզ պետք է գտնի։ Դա փոխկապակցված է։ Ես առապ չեմ կարող նստել ու սպասել, որովհետև այդ երջանիկ պահերը մենք պետք է մեզ համար ստեղծենք, ես այդպես եմ կարծում։ Իսկ փորձում ես ստեղծել այդ երջանիկ պահերը նաև քեզ հարազատ մարդկանց համար։ Իհարկե, եթե կարող եմ, ես դա անում եմ, ես դրանից էլ եմ ինձ լավ զգում։ Համբերատար ես։ Շատ։ Իսկ ընդ երկար կարող ես սպասել, մինչև այդ միակը գա։ Ինչպիսին պիտի լինի այդ միակը։ Ես իդեալներ չունեմ, ինձ պետք է սիրող մարդ, ինձ պետք է հավատարիմ, ազնիվ։ Եթե այդ ամենը իր մեջ նա ունենա, մնացածը հավատացեք, ոչ թե կարևոր չեն, այլ ինքնաբերաբար կլինեն։ Ինչ չես ների երբեք։ Եթե շատ սիրեմ, գուցե եւ ամեն ինչ ներեմ, բայց դրանից հետո շատ բաներ կփոխվի, բայց կներեմ։ Ինձ հետաքրքիր է, դու կա մարդկային ինչ-որ թերություններ, որոնց հետ կարող ես համակերպվել ու ապրել, ընկալելով, որ մարդն այսպիսին է, հասկանալով, որ սա նրա թերությունն է։ Էլի եթե շատ սիրեմ, դա էլ կընդունեմ։ Իսկ ընկերներիդ պարագայում կոնկրետ բաներ կան, որ ինձ համար կարևոր են։ Անկեղծությունը, ազնվությունը, անշահախնդիր լինելը,
դրանք այն արժեքներն են, որ եթե դա չի լինի, այդ ընկերությունը ուղղակի չի լինի։ Իսկ արդեն անձնական կյանքում դա մի քիչ այլ հարթակի վրա է տեղափոխվում։ Որն է քո թերությունը, որի հետ քո ընկերներն ու հարազատները չեն կարողանում համակերպվել։ Երևի թե այն, որ ուզեն ինչ-որ մի բան պատահի ու ես չխոսեմ, ու այդպես էլ իրենք չիմանան ինչ է եղել եւ դա սկսի իրենց նյարդայնացնել։ Քեզ հետ կապված։ Այո, քանի որ ինչ-որ մի բան, որի արդյունքում ես չեմ պատմում ինչ կա, որպեսզի իրենք ավելի հանգիստ լինեն, գոնե իմանան ինչ եմ այդպիսին, ինչ եմ տխուր, ինչ եմ անդրամադիր, ես սկսում եմ չխոսել ուղղակի։ Եվ դա արդեն պանիկա է առաջացնում, ինչ է եղել։ Իսկ հետո ինչ է լինում։ Հետո անցնում գնում եմ։ Չես խոսում։ Չեն կարադառնում։ Դրանից հետո էլ չես խոսում։ Չէ, հազվադեպ։ Ուշադրության կենտրոնում լինելը քեզ դուր է գալիս, թե։ Ես չեմ ձգտում լինել ուշադրության կենտրոնում, բայց մասնագիտությունը այնպիսին է, որ ակամայից այդպես ստացվում է։ Բայց ոչ մի կոնկրետ գործողություն չեմ անում, չեմ փորձում խուսափել, ուղղակի ադապտացվել եմ նրան, ինչի մեջ ես արդեն հայտնվել եմ։ Դու հանգիստ դուրս ես գալիս փողոց, քայլում ես, կրում ես սրճարան ընկերներիդ հետ, մարդկանց ուշադրություն, չէ՞։ Սկզբում խնդիր ունեի մարդաշատ վայրերում մնալ, այդ ռեպլիկներ, խոսակցություններ, հաճախոսություններ, գուցե ինչ-որ վատ մեկնաբանություններ, ես կոմպլեքսավորվում էի, բայց հիմա չէ։ Հիմա արդեն նորմալ եմ վերաբերվում։ Քո ընկերները քո ճանաչելիության հետ համակերպվել են։ Որոշները այո, որոշները ոչ։ Եղել են մարդիկ, ովքեր քո հաջողության պատճառով հեռացել են քո կյանքից։ Ոչ։ Հեռացել են այն մարդիկ, ովքեր ես գիտեի, որ հեռանալու են կապչունի, դա ճանաչվածություն կլիներ, թե ինչ։ Իրենք չեն կարողանում ուղղակի ինձ հետ երկար շփվել։ Ինչ-որ մի բան իրենց խանգարում էր, բայց խնդիրը իմ մեջ չէր։ Վստահ ես։ Այո։ Այսինքն, երբ որ նման իրավիճակներ են լինում, դու խոսում ես այդ մարդկանց հետ, փորձում ես պարզել, լավ, ինչու, ինչ է կատարվում, թե դու շարունակում ես լռել, թե թող գնան։ Եթե ես թողնում եմ, ուրեմն նրանք ինձ պետք չեն, եթե ես թողնում եմ։ Եղել է, որ դու նեղացնես ինչ-որ մեկի։ Այո։ Եվ։ Եվ եթե համեմատության մեջ վերցնենք, ինձ ինչ-որ ժամանակ պետք է, որպեսզի ես հավաքվեմ, որպեսզի ես փորձեմ այդ ամեն ինչը վերլուծեմ, ներողություն խնդրեմ ի վերջո, բայց միշտ այնպես է ստացվել, որ թվալ մարդիկ ավելի անհամբեր են այդ հարցում։ Այսինքն ես չեմ հասցնում ինքս այդ ամեն ինչ անել, իրենք արդեն այդ հարցը բարձրացնում են։ Որ դու պիտի ներողություն խնդրես, թե որ իրենք են ներողություն խնդրում։ Հարցի լուծում տանք, ուղղակի դրա համար ժամանակ է պետք։ Իսկ մարդիկ կան, ովքեր անհամբեր են եւ անհանգիստ են, չեն կարող այդպես շարունակել, միչեւ ես մի օր այսպես կորոշեմ անադառնալ։ Ինձ դրա համար ժամանակ է պետք։ Գիտես, քո այս ժպիտի ես հանգստության տակ ես երբեմն տեսնում եմ բավականին հետաքրքիր եւ ուժեղ մարդու եւ միևնույն ժամանակ մեկի, ով կարծես ստուգում է եւ փորձում է իրեն շրջապատող մարդկանց, ով ավելի երկար կդիմանա քո լռությանը։ Չէ, չեմ ստուգում։ Ինձ դա պետք չէ, որովհետեւ ես շատ շուտ եմ կողմնորոշվում այն մարդկանց մեջ, ովքեր պետք է լինեն իմ կողքին, ովքեր լավն են, ովքեր այն մարդու տեսակն են իրենցից ներկայացնում, որոնք պետք է լինեն իմ կողքին, որովհետեւ ես ընդհանուր բան ունեմ։ Իսկ այն մարդիկ, ովքեր անցողիկ պետք է լինեն, ես չեմ սիրում երկարաձգել այդ պահը, ունենալ կողքից այդպիսի մարդկանց։ Դու հաճախ օգտագործեցիր բառեր, ինձ պետք չէ սա, ինձ պետք չեն այդ մարդիկ, ի՞նչ է քեզ պետք այս կյանքում։ Ազնիվ մարդիկ, հավատարիմ մարդիկ, առողջ մտնոլորտ։ Եվ ես ինքս եմ այդ ամեն ինչ փորձում ստեղծել ինձ համար։ Երբ ես դու առավել ուրախ ու երջանիկ զգում քեզ։ Երբ տեսնում եմ, որ անկեղծ ուրախանում են իմ հաջողություններով, երբ ուղղակի առիթ կա ուրախանալու, ինձ ուրախանալու համար շատ բան պետք չէ։ Ինչ է պետք։ Ամենայն պրիմիտիվ բանը, որը կարող է հասարակ աղջիկի ուրախացնել։ Ես շատ շուտ ուրախանում եմ եւ շատ շուտ կարող եմ ընկճվել եւ տխրել։ Փոփոխական ես օրվա ընթացքում։ Դա իմ ձեռքում է, ինչ որտեղ։
ես կարող եմ տխրել, ես կարող եմ ուրախանալ, բայց եթե ես մի պահ սառը դատողությամբ առաջնորդվեմ ու հասկանամ, որ այս տխրությունը պետք է այժմ փոխել ուրախության, ես դա ինքս կկարողանամ անել. Մի տեսակ չի ստացվում, որ կառավարում ես անընդհատ, մի տեսակ շունչ չես քաշում ապրելու համար, այլ ամեն ինչ կառավարում ես, այ հիմա չեմ կարող այսպիսին լինել, այ հիմա կանցնի, լավ ինձ վատ է, բայց ես չեմ խոսի, ես կլռեմ ու դա կանցնի, ես ոչ մեկի հետ չեմ կիսվի, որևէ մեկից խորհուրդ չեմ հարցնի, ես ինքս կկառավարեմ ամեն ինչ, ես ինքս կանեմ ամեն ինչ. Այդպես է դուրս գալիս. Բայց հասկանում ես չէ, որ մի օր, երբ որ քո կողքին հայտնվի այն միակը, որ քեզ կսիրի, դու պիտի որ հանձնես այդ կառավարման կոճակը նրան, դու պատրաստ ես դրան։ Ես դա սիրով կանեմ, հիմա քանի դեռ այն միակը չկա, ես դա կվերցնեմ ինձ վրա։ Ես կարող եմ ենթադրել, որ դու հենց դրան էլ սպասում ես։ Այո, ես ուզում եմ թեթևանալ, ես ուզում եմ շատ բանի մասին չմտածել, չպլանավորել ու չփորձել պաշտպանողական դիրք բռնել, բայց դրա համար ուժեղ թիկունք է պետք։ Այսինքն դու անդադ պաշտպանվում ես ըստ էության։ Չնայած ինձ այդքան չեն նեղացնում, ես պատճառ չունեմ, բայց ապահովագրում եմ գուցե։ Գուցե չեմ ուզում զգալ իմ առաջին հարցին ըստ էության, դու պաշտպանվում ես։ Գուցե չեմ ուզում արդեն նեղվել, կամ գուցե ես չեմ նեղվել, որովհետև ես հենց այսպես մտածում եմ, պատճառներ չեմ ունեցել։ Ես գուցե չեմ էլ ուզում արդեն նեղվեմ, չեմ ուզում դա զգամ, ուղղակի ի սկզբանե եմ դա անում։ Ես քեզ ցանկանում եմ, որ դու, երբ որ կգա ճիշտ ժամանակը, հանդիպես այն մեկին, ով արժանի կլինի նրան, որ դու մեծ սիրով հանձնես նրան այդ կոճակը և ասես՝ վերցրու և կառավարիր, բայց այդ ժամանակ էլ երբեմն պաշտպանվել հարկավոր պիտի լինի։ Միշտ։ Չափի մեջ։ Ես ուզում եմ վերադառնալ իմ վերջին 10 բլից հարցերին, եթե թույլ կտաս։ Իր, որը միշտ քեզ հետ է։ Հեռախոս։ Իրադարձություն, որը հիմնովին փոխեց կյանքդ։ Կա նմանատիպ մի իրադարձություն, բայց դեռ վստահ չեմ, որ այն փոխել է։ Ուրեմն պիտի հանդիպենք հետո խոսելու համար դրա մասին։ Շնորհակալի։ Նկար կա, որը որևէ մեկին դեռ ցույց չես տվել։ Կա մի նկար, որը ոչ ոք չի տեսել և որը միշտ ինձ հետ է, որովհետև այն իմ պատկերացումների մեջ է։ Ինչի մասին երբեք չես խոսում հարության առջև։ Շատ բաներից, անձնականը չենք սիրում, բայց էլի մասնագիտությունից ելնելով ստիպված ենք ինչ-որ չափով, բայց չեմ խոսի սեփական խնդիրներից։ Դու որևէ մեկի հետ չես կիսվում։ Կիսվում եմ։ Ում հետ։ Ես ունեմ իմ կողքին մոտ մարդիկ, ընկերուհիներ, բայց ամեն դեպքում միջև վերջ չէ, ես դա չեմ անում։ Բայց կա մեկ, ում հեռախոսի համարը դու կհավաքես, եթե այս պահին, չգիտեմ, մեքենան փչացել է, կանգնել ես փողոցում։ Եթե ես կարողանում եմ ինքնուրույն դա անել, ես նեղություն չեմ տալիս, բայց կան մարդիկ, որ իհարկե առաջին այդ խնդիրը հանդիպելուն պես ես կդիմեմ։ Որն է քո կյանքի կարգախոսը։ Վարվեր այնպես, ինչպես սիրտդ է թելադրում, բայց երբեք մի անտեսիր ուղղիդ։ Ում հետ կցանկանայիր փակված մնալ վերելակի մեջ։ Սիրած էակի հետ։ Խնդրում եմ ավարտես հետևյալ արտահայտությունը, կյանքն ինձ համար անիմաստ կլիներ, եթե։ Կյանքը չէր կարող անիմաստ լինել։ Դու ինքդ ես անիմաստավորում միշտ։ Միանշանակ։ Եթե իմանայիր, որ մինչև կյանքի ավարտը մնացել է 90 րոպե, ինչ կանեիր այդ ընթացքում։ 90 րոպե աղոթք կանեի։ Խոսում ես հաճախ։ Այո։ Ես երևի թե ամենաշատ հենց իր հետ եմ կիսվում, այլ ոչ հասարակ մահկանացուների հետ։ Իսկ պատասխաններդ ինչպես ես ստանում։ Կյանքը իր պատասխանները ժամանակի ընթացքում տալիս է, ես դա զգում եմ։ Եթե մի օր բռնեիր ոսկե ձկնիկին, որը կլիներ քո առաջին ցանկությունը։ Ես ինչ-որ գլոբալ բան կխնդրեի, օրինակ խաղաղություն,
Իսկ այն ամենը ինչ որ ինձ համար պետք է լիներ, ես ոսկե ձկնիկից չեմ սպասում դա։ Ինչ է այսօր քեզ պակասում կատարյալ երջանիկ լինելու համար։ Ինձ թվում է կատարյալ երջանկություն չի լինում։ Դրանք ակնթարթներ են, որոնք մենք ենք ստեղծում, իսկ մենք միշտ դա չենք կարողանալ։ Դրա համար ինձ կատարյալ երջանկություն պետք չի, որովհետև դա չի լինի։ Չես սպասում բանի, որը չի լինելու։ Ռեալիստ ես։ Այո։ Ամեն դեպքում ես քեզ ցանկանում եմ, որ գա այդ պահը, որ դու չհավատաս նրան, թե ինչ է կատարվում քեզ հետ, այնքան լավ լինի ամեն ինչ ու լինի կատարյալ։ Շնորհակալ եմ։ Այսպիսին էր Շուշանա Թովմասյանի Սպիտակ անկյունը, Սպիտակ անկյունում։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք։